Բարև ձեզ, Շանթի եթերը շարունակում է Հորիզոնը։ Վարչապետ Փաշինյանին ծննդյան օրվա արթիվ շնորհավորական ուղերձներ են հղել Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, վարչապետ Միշուստինը։ Վստահ եմ, որ մեր միջև հաստատված կառուցողական երկխոսությունը համահունչ մենք կշարունակենք համատեղ սերտ աշխատանքը ռուս-հայաստանյան դաշնակցային հարաբերությունների հետագա ամրապնդման ուղղությամբ, իշամեր եղբայրական ժողովուրդների մասնավորապես ասվում է Ռուսաստանի նախագահի ուղերձում, իսկ Միշուստինը շնորհավորական ուղերձում նշել է. Համոզված եմ, որ ԵԱՏՄ և ԱՊՀ շրջանակներում ինտեգրացիայի խորացման համար բարենպաստ պայմանների ստեղծումը լիովին համապատասխանում է Ռուսաստանի Դաշնության և Հայաստանի Հանրապետության հետաքրքրություններին։ Նիկոլ Փաշինյանին շնորհավորական ուղերձներ են հղել նաև Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը, Ղազախստանի առաջին նախագահ Նազարբայևը, Ղազախստանի վարչապետ Ալիխան Սմայլովը, Բելարուսի նախագահ Լուկաշենկոն, Բելարուսի վարչապետը, ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը, Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևը։ Բոլոր առանցքային խնդիրները, որոնք հանգեցրել են Լեռնային Ղարաբաղի առաջին պատերազմին, ինչպես նաև 2020 թվականին ռազմական գործողությունների վերսկսմանը, պետք է հասցեագրվեն շահագրգիռ բոլոր կողմերից պայմաններ ստեղծելու տևական և արդարացի խաղաղության համար։ Այսպիսի բովանդակությամբ հայտարարություն է տարածվել Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի անունից։ Հայտարարությունը ներկայացնում ենք ամբողջությամբ։ Հայաստանի ու Ադրբեջանի միջև վերջին օրերի լարվածության համատեքստում Շարլ Միշելը վերահաստատում է Եվրոպական Միության հանձնառությունը խորացնելու համագործակցությունը երկու երկրների հետ, հանուն անվտանգ, կայուն, խաղաղ և բարգավաճ Հարավային Կովկասի իշխան տարածաշրջանի բոլոր բնակիչների։ Նա ողջունել է մայիսի 24-ին երկու երկրների սահմանային հանձնաժողովների պատմական առաջին հանդիպումը և ընդգծել Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի երկայնքով կայունության և անվտանգության ապահովման բացառիկ կարևորությունը, քանի որ սահմանազատման գործընթացը շարունակվելու է։ Ավելի լայնի մասով նախագահ Միշելն ընդգծել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կայուն կարգավորման համար կարևոր է անդրադառնալ չկարգավորված բոլոր խնդիրներին, այդ թվում առաջ մղել ապագա խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներն ու անդրադառնալ հակամարտության հիմքում ընկած պատճառներին։ Միշելի կարծիքով առանցքային բոլոր խնդիրները, որոնք հանգեցրել են Լեռնային Ղարաբաղի առաջին պատերազմին, ինչպես նաև 2020 թվականի ռազմական գործողությունների վերսկսմանը, պետք է հասցեագրվեն շահագրգիռ բոլոր կողմերից, որպեսզի պայմաններ ստեղծվեն կայուն և արդար խաղաղության համար։ Ինչպես հակամարտության ցանկացած ժառանգության դեպքում տերմինաբանությունն այս համատեքստում հատկապես գայուն է։ Մայիսի 22-ին կայացած ղեկավարների հանդիպան արդյունքների վերաբերյալ Շարլ Միշելի հայտարարությունը ոչ մի դեպքում չպետք է մեկնաբանվի որպես քննարկումների նախապես կանխորոշված արդյունքի նախընտրություն։ Ի վերջո, ամենակարևորն այն է, որ բոլոր խնդիրները համակողմանիորեն հասցեագրվեն, դա ներառում է ողջ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը։ Մայիսի 22-ին Բրյուսելում հատուկ քննարկվել են կապուղիները, տարածաշրջանի ապաշրջափակման հնարավորությունները զարգացնելու նպատակով։ Այս համատեքստում կողմերը հաստատեցին, որ ապագա տրանսպորտային ենթակառուցվածքների հետ կապված արտատարածքային պահանջներ չկան։ Հակառակի մասին շահարկումները ցավալի են։ Վերջապես նախագահ Միշելը ընդգծել է բնակչության խաղաղության նախապատրաստելու անհրաժեշտությունը և այս հարցում հանրային ռետորաբանության առաջնային դերակատարումը։ Նա ողջունել է Երևանի և Բաքվի ղեկավարության մտադրությունները բարեխղճորեն ներգրավելու բանակցությունների շարունակման համար բարենպաստ մթնոլորտի ձևավորման գործում և հայտնել է Եվրոպական Միության պատրաստակամությունը ուժեղացնելու աջակցությունը վստահության ամրապնդման միջոցառումներին։ Եվրոպական Միության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը առաջիկա օրերին կայցելի տարածաշրջան հետևելու քննարկված բոլոր հարցերի ընթացքին։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը այցելել է Թբիլիսի հայ գրողների և հասարակական գործիչների պանթեոն, նրա անունից ծաղկեպսակ է դրվել ցեղասպանության զոհերի հիշատակին կանգնեցված խաչքարի մոտ։ Խաչատուրյանը ծաղիկներ է դրել հայ անվանի գործիչների շիրմաքարերին և նշել է, որ մեծապես տպավորված է պանթեոնի բարեկարգ վիճակով։ Նախագահը եղել է նաև Սիմոն Ջանաշյանի անվան ազգային թանգարանում ծանոթացել ցուցանմուշներին։ Խորհրդարանում 2021 թվականի բյուջեի կատարման վերաբերյալ նախնական քննարկումները շարունակվում են։ Ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանը այսօր ընդհանուր գծերով ներկայացրել է հաշվետու գերատեսչությունների ծրագրերի ընթացքի իրականացման վերաբերյալ ամփոփ տվյալներ, որից հետո անցած տարվա բյուջեի կատարողականները քննարկվել են ըստ ոլորտների։ Առաջին հաշվետվությունը ներկայացրել է պետական եկամուտների կոմիտեի նախագահ Բադասյանը։ Ինչպես պարոն Խաչատրյանը արդեն ներկայացրեց, անցած տարի 21 թվականի ճշտված պլանը
կազմել է 1,583,6 միլիարդ դրամ և 21 թվականին փաստացի ապահովել է 1,586,9 միլիարդ հարկային եկամուտներ։ Բնականաբար 21 թվականը կրում էր իր վրա դեռևս կորոնավիրուսային համավարակով պայմանավորված համաշխարհային տնտեսական ճգնաժամի և ռազմական գործողությունների հետևանքները, սակայն հնարավոր է եղել ապահովել պետական բյուջեի եկամուտները նշված ցուցանիշներով և հարկեր հնացուցանիշը, որը հարկային վարչարության էֆեկտիվության ամենաստեղության էական գործոններից մեկն է, կազմել է 22,7%, որը 0,2%-ային կետով գերազանցել է 21 թվականի համար սպասվող ցուցանիշը և 0,3%-ային կետով 20 թվականի ցուցանիշը, որը կազմում էր 22,4%։ Ընդ որում, եկամուտների աճ գրանցել ենք բոլոր հարկատեսակների գծով, բացառությամբ ակցիզային հարկից, ակցիզային հարկի մասով պատճառը կազմում է որոշ տնտեսվարողների մոտ, ծխախոտ արտադրող տնտեսվարողների մոտ ծավալների կրճատումներով։ Նաև վերադարձի մասին, քանի որ խոսվեց, բացասական ազդեցություն բնականաբար եկամուտների ցուցանիշների վրա ունեցել է ԱՀ-ի եկամտային հարկի և ակցիզային հարկի գծով վերադարձված գումարների աճը, որոնք կազմել են 180.2 միլիարդ դրամ, 30.1%-ով գերազանցելով նախորդ տարվա համապատասխան ցուցանիշը։ Մասնավորապես ԱՀ-ի վերադարձված գումարները 21 թվականին կազմել են 146.7 միլիարդ դրամ, 22.2%-ով կամ 26.6 միլիարդ դրամով գերազանցելով նախորդ տարվա համապատասխան ցուցանիշը։ Նշված գումարից 146.2 միլիարդ դրամը կազմել են ԱՀ-ի փոխհատուցվող գումարները, որոնք 21.9%-ով կամ 26.3 միլիարդ դրամով գերազանցել են նախորդ տարվա համապատասխան ցուցանիշները։ 522 միլիոնը tax-free գումարներն են վերադարձի, որը ևս 26 անգամ կամ 318.6 միլիոն դրամով ավելացել է վերադարձը։ Եկամտային հարկի գծով վերադարձված գումարները 21 թվականին կազմել են 32.6 միլիարդ դրամ, 83.8%-ով կամ 14.9 միլիարդ դրամով գերազանցելով նախորդ տարվա ցուցանիշը, ընդ որում հաշվետու ժամանակահատվածում հիպոթեքային վարկի սպասարկման համար վճարվող տոկոսների մասով վարկառուներին և համավարկառուներին է վերադարձվել 22.7 միլիարդ դրամ եկամտային հարկ, որը նախորդ տարվա համեմատ աճել է 70.4%-ով կամ 9.4 միլիարդ դրամով։ Մնացած գումարները շահաբաժինների վճարված փոխհատուցման գումարներն են և ակցիզային հարկի մասով առանձին կարծում եմ հանրադառնալու կարիք չկա, այստեղ էական փոփոխություններ չունենք, թեև ավելացում ունենք։ Մոսկվայում բացվել հայտնի հետախույս խորհրդային միության հերոս Գևորգ Վարդանյանի արձանը, բացման հարարողությանը ներկա եղել նաև մեր մոսկովյան թղթակից Վահե Ավանեսյանը։ Թեև այսօր Մոսկվայում անձրևային եղանակ էր, բայց այդուամենայնիվ համար 2070 դպրոցի տարածքում վաղ առավոտից տիրում էր տոնական տրամադրություն, նվագում էր զինվորական նվագախումբը, աշակերտները հագել էին կադետների համազգեստներ, ժամանում էին պաշտոնական հյուրեր։ Արդեն 3 տարի է, ինչ այս միջնակարգ դպրոցը, որ ամենախոշորներից է Մոսկվայում, կրում է Գևորգ Վարդանյանի անունը, իսկ այժմ հանդիսավորությամբ բացվում է նրա արձանը։ Գևորգ Անդրեևիչն իր ընտրությունն արել է 16 տարեկանում, ինչպես այստեղ կանգնած բարձր դասարանի աշակերտներն են։ Նա կանգնել է ֆաշիզմի դեմ պայքարի ուղու վրա։ Դրանից հետո նա իրականացրել է տասնյակ հաջողակ գործողություններ արտասահմանում, բացահայտելով մեր ազգային անվտանգության սպառնալիքները, ու միշտ ամեն գործողումից նա վերադարձել է հաղթանակով։ Գևորգ և Գոհար Վարդանյանները իսկական հերոսներ են, մեր սիրելի հայրենիքի իրական նվիրալներ։ Դպրոցի անվանակոչման և Գևորգ Վարդանյանի արձանի տեղադրման նախաձեռնությունը պատկանում է մեր հայրենակիցներին։ Այդ առաջարկով Մոսկվայի կառավարությունը դիմել է Ռուսաստանի հայերի միության նախագահ Արա Աբրահամյանը և աջակցել նախագծի իրագործմանը բոլոր փուլերում։ Մինչև Գոհար Լեոնովնա իմ մահը ես հասցրել եմ նրան ներկայացնել Գևորգ Վարդանյանի արձանի նախագիծը։ Հարցրեցի, ինչպես է, ձեր դուրը գալիս է, և նա տվեց իր հավանությունը։ Ես շատ կցանկանայի, որ Գոհար Վարդանյանի հիշատակը նույնպես հավերժացնենք։ Օգտվելով առիթից դիմում եմ արտաքին հետախուզության ծառայության ղեկավարությանը նախաձեռնել դա։ Մենք ձեզ կաջակցենք, Ռուսաստանի հայերի միությունը այդ հարցում նույնպես ձեր կողքին է։
Արձանի հեղինակը ռուս քանդակագործ Ալեքսանդր Գալավանովն է, ով պատկերել է Գևորգ Վարդանյանին իր հայտնի դիրքով, ձեռքերը մեջքի հետևում և նուրբ ժպիտը դեմքին։ Ռուս պաշտոնյաները վստահ են, որ այս կերպարը դպրոցականների համար հայրենասիրության անկրկնելի օրինակ է։ Մենք միջև վերջ չեն գիտակցում, թե ինչ մեծության մարդ էր Գևորգ Վարդանյանը։ Մեր հետախուզության լեգենդար ղեկավար Յուրի Դրոզդովը խոսելով Վարդանյանի մասին ասել է, որ նա Զորգեի, Աբելի ու Ֆիլբիի հետ նույն շարքում է, գուցե եւ առաջինն այդ շարքում։ Ցավոք սրտի չգիտենք, թե ինչ է արել Գևորգ Վարդանյանը, չի կարելի դեռ իմանալ այդ մասին, բայց գիտենք մյուսների հերոսությունների մասին։ Եվ եթե Վարդանյանը նրանց մեջ առաջինն է, ապա միայն ենթադրել կարելի է, թե ինչ մեծ գործեր է արել նա հանուն հայրենիքի։ Գևորգ Վարդանյանի գործերից հայտնի է միայն ամենաառաջինը, երբ նա իր ապագա կնոջ Գոհարի ու ընկերների հետ կանխել է Թեհրանում Ստալինի, Ռուզվելտի և Չերչիլի դեմ մահափորձը։ Հետագայում երկար տարիներ նրանք ապրել են արտասահմանում կեղծ անուններով։ Խորհրդային Միությունը, այնուհետև և Ռուսաստանը, պարբերաբար նրանց պարգևատրել է բարձրագույն շքանշաններով, և այդ պարգևատրություններն էլ կատարվել են գաղտնիության կողիտակ։ Գևորգ և Գոհար Վարդանյանները իրենց ողջ կյանքը նվիրել են մասնագիտությանը, հետախուզությանը, սակայն ինչ այժմ նրանց սխրանքների մեծագույն մասը գաղտնազերծված չէ։ Այդ սխրանքների մասին պատկերացում կազմելու համար կարելի հիշել մեկ դրվակ, երբ Անդրոպովը ստորագրում էր հրամանագիր Խորհրդային Միության հերոսի կոչում շնորհելու մասին, և նա զարմանքով հարցնում է. «Միթե այս ամենը կատարել է մեկ մարդ, և այդ մեկ մարդը Գևորգ Վարդանյանն էր»։ Վահե Հովանիսյան, Էդգար Հովանիսյան, Մոսկվա, Շանթ Նյուզ։ Ռուսական զինուժը հաստատվում է Սևերոդոնեցկում, որտեղ շարունակվում են մարտերը։ Միացյալ Նահանգներն էլ հայտնել է, որ Ուկրաինային զենք կարող է տրամադրել միայն երկրի ներսում հարվածներ հասցնելու համար և չի ուզում, որ այն դուրս գա երկրի սահմաններից։ Բայդենը Ռուսաստանի հետ պատերազմ չի փնտրում։ Այսօր Ուկրաինայում ռազմական գործողությունների 98-րդ օրն է։ Ռուսական ուժերի վերահսկողության տակ է Լուգանսկի վարչական կենտրոնը համարվող Սևերոդոնեցկի մեծ մասը։ Այդ մասին նախ հայտնել է Լուգանսկի վարչական ղեկավարը, ապա նաև Ուկրաինայի գլխավոր շտաբը։ Գրոհային գործողություններ են իրականացվել Սևերոդոնեցկի հյուսիսային, հարավային և արևելյան շրջաններում։ Ռուսական զինուժը առանձին ստորաբաժանումներով հաջողություն է գրանցել և ամրանում է քաղաքի կենտրոնում։ Քաղաքի փողոցներում մարտեր են ընթանում։ Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան կենտրոնի տվյալներով այժմ ռուսական վերահսկողության տակ է Սևերոդոնեցկի 70%-ը։ Ըստ օպերատիվ տվյալների, ուկրաինական շտաբը հայտնել է, որ ռուսական զինուժը հարձակողական օպերացիա է պատրաստում նաև Սիբերսկի և Ռայգորոդոկի ուղությամբ։ Իսկ Սիբերսկը վերցնել նշանակում է մեկ քայլ առաջ անել Սևերոդոնեցկի, Լիսիչանսկի ուղությամբ ուկրաինական զորքերը շուրջ կալելու և մեկուսացնելու համար։ Ուկրաինայում ընթացող ռազմական գործողությունների ֆոնին ուշագրավ հայտարարություններ են հնչել Միացյալ Նահանգներից։ Գրեթե միաժամանակ նախ հայտարարությունը հնչել ՄԱԿ-ում Միացյալ Նահանգների ներկայացուցիչից, ապա New York Times-ում լույս է տեսել Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի հեղինակային հոդվածը։ Դրանցում երկուսում էլ շեշտվում է այն միտքը, որ Միացյալ Նահանգները Ռուսաստանի հետ պատերազմել չի ցանկանում։ Առաջին օրվանից մենք հստակ հայտարարել ենք, որ Ուկրաինային զենք ենք տրամադրելու պաշտպանելու ռուսական ագրեսիայից, պաշտպանելու իրենց սահմաներում։ Մենք չենք տրամադրում զենք, որը թույլ կտա ուկրաինացիներին հարձակվել Ռուսաստանի վրա իրենց տարածքից։ Նախագահ Բայդենը հասկացրել է, որ մենք չենք պատրաստվում պատերազմի կողմ լինել, բայց մենք աջակցենք Ուկրաինայի ջանքերին պաշտպանելու իր ինքնիշխանությունն ու տարածքային ամբողջականությունը։ New York Times-ի հոդվածում Ջո Բայդենը նշել է, որ ամերիկյան կողմը կշարունակի օգնել Ուկրաինային զենքով և ֆինանսավորմամբ, բայց ցանկանում է, որ պատերազմը մնա միայն երկրի սահմաններում։ Ուկրաինային կոչ են կանում հարվածներ հասցնել իր սահմաններից դուրս և մեր որոշմամբ նրան նման հնարավորություն չենք տալիս։ Մենք չենք ցանկանում շարունակել պատերազմը միայն Ռուսաստանի վրա պատճառելու համար։ Իմ սկզբունքը եղել այն, որ այս ճգնաժամի ընթացքում Ուկրաինայի մասին որոշումներ չկայացվեն առանց իր մասնակցության։ Ապա անդրադառնալով միջուկային զենք կիրառելու մասին խոսակցություններին, Բայդենն ասել է, որ նման քայլի նշաններ իրենք չեն տեսնում։ Ես գիտեմ, որ աշխարհում շատերը մտահոգված են միջուկային զենքի կիրառման հնարավորությամբ։ Հիմա մենք նշաններ չենք տեսնում, որ Ռուսաստանը պատրաստ է օգտագործել այն Ուկրաինայում, թեև նրա կողմից միջուկային մահակը պարբերաբար թափահարել է ինքնին վտանգավոր է և բացարձակապես անպատասխանատու։ Մենք չենք ձգտում, որ ՆԱՏՕ-ն պատերազմի Ռուսաստանի հետ, որքան էլ որ ես համաձայն չեմ պարոն Պուտինի հետ, որքան էլ նրա գործողություններն ինձ վայրակ թվան։ Միացյալ Նահանգները չի ձգտի նրա տապալմանը Մոսկվայում։ Ըստ Բայդենի, Միացյալ Նահանգները Ուկրաինային հրթիռային համակարգեր կտրամադրի միայն երկրի ներսում ճշգրիտ հարվածներ հասցնելու համար։ Քրիստիանա Լագուլյան, Հորիզոն։
Հունիսի 1-ը երեխաների պաշտպանության միջազգային օրն է, որը սահմանվել է 1925 թվականին Ժնևում երեխաների պաշտպանության համար հրավիրված համաշխարհային համաժողովի ընթացքում։ Առաջին անգամ հունիսի 1-ը որպես երեխաների պաշտպանության միջազգային օր նշվել է 1950 թվականին։ Հայաստանը երեխաների մասին կոնվենցիան վավերացրել է 1992 թվականին, որից հետո 1996-ին ընդունվել է երեխայի իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Օրվա առիթով Հանրապետության հրապարակում տեղի կունենա համերգ։ Այսքանը կհանդիպենք ժամ 15-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։